Բարի լույս։ Եվրալուրնը Ռադիոհայի եթերում։ Ես Կալիբ Սեղանդելյանն եմ։ Ծրագիրն իրականացվում է Ռադիոհայի ռադիոկայանի կողմից Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ֆինանսավորմամբ։ Այսօրվա մեզ դրամադրված րոպեների ընթացքում խոսելու ենք Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հեռանկարները Թավշյա հեղափոխությունից հետո քննարկումից Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող Եվրամիությունը նորարարության համար ծրագրի շրջանակում տեղի ունեցած աշխատաժողովից և այլ թեմաներից։ Մայիսի 30-ին Եվրոպական ակումբի բանավեճեր 2019-ի շրջանակում տեղի ունեցավ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հեռանկարները Թավշյա հեղափոխությունից հետո խորագրով քննարկում «Off the Record» ձևաչափով։ Ծրագիրը ֆինանսավորվում է Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության և իրականացվում Քաղաքական գիտության Հայաստանի ասոցիացիայի կողմից։ Բանավեճի բանախոսներն էին հակամարտությունների կանխարգելման և վաղ նախազգուշացման կենտրոնի նախագահ Յուլիան Կիֆուն, Ռումինիայից և տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Գիրագոսյանը Հայաստանից։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին հյուրընկալել էին հանրային հեռուստաընկերությունում։ Հարցազրույցը վարում էր Պետրոս Ղազարյանը։ Հաղորդման սկիզբը նվիրված Եվրոպայի օրվան խոսվեց սկզբնավորումից և գաղափարից։ Դեսպանի կողմից կարևորվեց մարզեր այցերը և մարդկանց հետ շփումները։ Քննարկվեց նաև Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի կատարման ընթացքը, վիզաների ազատականացման գործընթացը և այլ կարևոր հարցեր։ Ուզում ենք տեղեկացնել, որ հարցազրույցն ամբողջությամբ տեղադրված է Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության Facebook-յան էջում։ Կարող եք այցելել և դիտել օնլայն։ Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող Եվրամիությունը նորարարության համար բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական առարկաների և մաթեմատիկայի ուսումնական ծրագրերի վերամշակում և փորձարկում ծրագրի շրջանակում մայիսի 30-ից հունիսի 1-ը տեղի ունեցավ ուսումնական ծրագրերի աշխատաժողով, որը կազմակերպվել էր Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և համաշխարհային բանկի կողմից։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավար Գոնզալո Սերանո դե լա Ռոսան և Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը միջոցառմանը հանդես եկան բացման խոսքով։ Եվրամիության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավար Գոնզալո Սերանո դե լա Ռոսան կարևորեց Արևելյան գործընկերության տասնամյա գործունեությունը, որի արդյունքում իրագործվել է կայուն զարգացման 4-րդ նպատակը։ Տեղեկացնենք, Եվրամիությունը նորարարության համար ծրագիրը, որը մեկնարկել է 2019 թվականի սկզբին և իրականացվում է համաշխարհային բանկի կողմից, նախատեսված է վարել ավելու Հայաստանի միջնակարգ դպրոցներում բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական առարկաների և մաթեմատիկայի կրթության որակը։ Եվրամիության ֆինանսավորման գումարն այս բաղադրիչի շրջանակում կազմում է շուրջ 10 միլիոն եվրո։ Ռադիոհայ ռադիոկայանի եթերում Եվրալուրն էր։ Հայաստանում Եվրոպական պատվիրակության գործունեության մասին մշտական տեղեկություններ ստանալու համար առաջարկում ենք հավանել European Union in Armenia Facebook-յան էջը, որ դինամիկ թարմացվում է։ Մեր եթերներին կարող եք հետևել ամենաշխատանքային օր ժամը 8:30-ից։ Եվրալուրը հեռարձակվում է FM 104 և 1 հաճախականությամբ մեր պաշտոնական radiohay.am կայքում և Radiohay ցանցի YouTube-յան ալիքում։ Այսօրվա համար այսքանը։ Հաջողություն։